որը ընդդիմադիր խմբակցության ղեկավար Էդմոն Մարությանը առաջարկում է 100 հազարական դրամներով օգնել սոցիալապես անապահով բոլոր քաղաքացիների ընտանիքներին, նաև կրկնապատկել մեկ ամսվա թոշակառուների եւ մեզ է զրույցում պարոն Մարությանն ասաց, որ փողը կա, ժողովրդի փողն արկա է, բայց այս իշխանությունը ժողովրդի փողը չի ցանկանում տալ ժողովրդին եւ նա մատնանշում է, որ այս պահին կա 380 միլիարդ դրամ։ Դա պոպուլիզմ է։ Եվ դրա մասին արդեն ասել եմ, եթե ենթադրենք այսօր մենք դա անում ենք, վաղը ինչ ենք անում, մի ամիս հետո ինչ ենք անում, երեք ամիս հետո, այսինքն բացենք ամբողջ պահուստային ֆոնդը, բաժանենք մարդկանց, այն պնդումը թե դա մտնելու է տնտեսություն, շրջանառվելու է, դա իրականությունը չի համապատասխանում, ներողություն, ավարտեմ, հա, ներողություն, հա, դա պոպուլիզմ է, շատ լավ է հնչում, ես էլ առաջարկում եմ 150 հազար բաժանենք, այլ ոչ թե 100 հազար, և 3 անգամ բանը տանք, այդ փողը, այդ իրար նշած փողը նաև դրան է հերիքում, դա շատ լավ է հնչում, ես հասկանում եմ, որ հիմա տեսախցիկների առաջ ինչ որ ես ասում եմ, ավելի լավ կլիներ, որ ես ասեի, այո, ճիշտ է, հիմա մարդկանց փողը բաժանում են, բայց մարդիկ հիմա կարիք ունեն, ասեմ, եթե մարդը հիմա կարիք ունի, պետք է հիմա մարդուն օգնել, եւ պաշտոնյաների շատ հեշտ է խոսել, դուք ձեր աշխատավարձը ստանում եք, Ջանջուղազյանը 1.5 միլիոն իր աշխատավարձը ստանում է, մենք գրեթե մեր ամբողջ աշխատավարձը գրեթե մենք բաժանում ենք տարբեր առիթների հետ կապված, տարբեր մարդկանց, հազարավոր մարդիկ են դիմում օգնության, հազարավոր հարցեր են լինում, ու եկեք այլևս չկախվենք իրար աշխատավարձի մասին խոսակցություններից, որովհետև ենթադրենք, ես չգիտեմ օրինակ լրատվամիջոցների տարբեր խմբագրեր, տարբեր լրագրողներ ինչքան են ստանում, ու դա ինձ չի հետաքրքրում, ես 4-րդ իշխանության ներկայացի, իսկ պաշտոնյայի աշխատավարձը, ներողություն եմ, պաշտոնյայի աշխատավարձը, պաշտոնյայի հայտարարագիրը, ի տարբերություն լրատվամիջոցների ղեկավարների, որոնցից շատերը կծրարով գումարներ են ստանում, եւ այլ, ներողություն, դուք հարց եք տալիս, թույլ տվեք ես պատասխանեմ, առավելևս ձեր հարցը, ես ձեր հարցին ձեր հենց ռադիոկայանին արդեն պատասխանել եմ, բայց դուք թեմա եք բացել, ես մեծ հաճույքով այդ թեմայի մասին հիմա զրուցում եմ, խնդրում եմ միջընթատեք, խոսքը գնում, այո, թեմա եք բացել, խոսքը գնում այն, ես Փաշինյանն այսօր անդրադարձել էր, թեման ինքն է բացել, ներողություն եմ խնդրում, հարցը դուք եք ինձ տալիս, ես հիմա Փաշինյանի հետ չեմ խոսում, ես խոսում եմ Ռուսաննայի հետ, որ ազատության լրագրողն է, եւ պատասխանում եմ, մնավ ներողություն եմ խնդրում, ես ձեզ եւ ձեր լրատվամիջոցը որևից է կերտում, ի նկատի ունեմ, ասելով, որ 4-րդ իշխանության ներկայացուցիչները, որոնք այսօր եւ բանու գործը թողած զբաղվում են հաշվելով, թե ով ինչ է անում, որոնք ժամանակին նաեւ չեն հաշվել, դա իրանց խնդիրն է, հասարակությունը այդ գնահատականը տալիս է։ Հիմա վերադառնամ ձեր հարցին, Ռուսաննա ջան, ինչ վերաբերվում է պարոն Մարուկյանի ասացին, կրկնում եմ, նման բանը շատ լավ է հնչում, բնական է, ես ինձ համար էլ շատ հաճելի կլին, որ ես հիմա ասեմ, բոլոր մարդկանց 100 չէ, 200 հազար, 150 հազար բաժանվելու է, բայց դա իրականության հետ եւ տրամաբանության հետ որից է կապ չունի։ Ներողություն եմ խնդրում, այսօր ազատության, այսօր թե երեք, ես վստահ չեմ, նույն Էդմոն Մարուկյանը ասում էր, որ ինքը տեղյակ չի, Կարեն Ասլանյանի հարցազրույցի մեջ ասում էր, որ ինքը տեղյակ չի, թե 14 ծրագրով, որոնք որ կառավարությունը իրականացնում, թե ում է դրանք վերաբերվում, լավ կլինի, որ հայտարարություն անելուց առաջ պարոն Մարուկյանը տեղյակ լինի, թե ում է վերաբերվում, իսկ ես հիմա կարող եմ ասել, ես Ավայ ջան, վերջացնեմ, իսկ ես հիմա կարող եմ ասել, որ 100 հազար մարդ ավել մարդուն այսօր արդեն վերաբերվել է, եւ ճգնաժամը, որը որ այսօր կա, վերաբերում է բոլորին, վերաբերում է բոլոր երկրներին, վերաբերում է բոլոր քաղաքացիներին, վերաբերում է մեզ, ձեզ եւ բոլորին, եւ ճգնաժամը պահանջում է կտրուկ լուծումներ, հասկանում եմ դժգոհությունը, բայց ուրախալի լուր հայտնեց վարչապետը նաեւ, որը որ ես հիմա կկրկնեմ, որ մոտակա 10 օրվա ընթացքում փուլ առ փուլ գրեթե բոլոր տնտեսական սահմանափակումները դուրս կգան, եւ մենք ըստ իրավիճակի կհասկանանք ինչ ենք անում, որպեսզի այս իրավիճակից բոլորով դուրս գանք։ Վարչապետը նաեւ նշեց, որ չեն կարողանում, խնդիրը ինչու՞մ նկարանում, որ չեն կարողանում տեղորոշել իսկապես սոցիալապես անապահովներին, եւ նա ընդունեց, որ իսկապես նաեւ անջատվել են այն անձանց, այն քաղաքացիների հոսանքը, գազը, ովքեր իսկապես սոցիալապես անապահով վիճակում են։ Այո, ճիշտ է, եւ վարչապետը նաեւ նշեց, որ մենք աշխատելու ենք, գնանք յուրաքանչյուր այդ դեպքի հետևից հնարավորության սահմաններով, և փորձենք լուծումներ տալ, որովհետև ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր որ օգտվում են, և կան մարդիկ, ովքեր որ իրոք սոցիալական ուժ խնդիրներ և օգնության կարիք ունեն, ես ձեզ ասեմ, որ հիմա հարցազրույցը ավարտելուց հետո առաջին իսկ ընդմիջման պարագայ հնարավորության դեպքում ես անձամբ մեկնելու եմ իմ ընտրատեղամասում գտնվող մի քանի տեղ, չեմ ուզում որևիցե հասցե ասեմ կամ որևիցե անուն ասեմ, և
գնալու եմ եւ փորձելու եմ ինքս տեղորոշեմ եւ տեղակայեմ եւ լուծումներ տամ։ Հենց այս հարցազրույցը ավարտելուց հնարավորության ազգային ժողովի նիստերը բացակայելու պարագա։ Այսինքն եթե անջատված է ինչ-որ ընտանիքի հոսանքը գազը դուք միջնորդել եք որպեսզի միացվեն, եթե իսկապես սոցիալ։ Ասում անձամբ գնալու եմ հեսատներով մանգամ։ Հասկացա։ Ուզում եմ ասեմ տեղում կհասկանանք էլի, որտեվ սուբյեկտիվ է շատ, ամ միտեղ այդ խնդիրը կամ միտեղ այդ խնդիրը չկա, միտեղ արդեն միգուցե արդեն լուծվել է, որովհետև օրինակ ձեր երեկվա ռեպորտաժի հետքերով բազմաթիվ մեր քաղաքացիներ պատրաստակամություն են հայտնել օգնելու, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Պարոն Սեմանյան, դուք ասացիք, որ Էդվան Մարոյանի ասածը պոպուլիզմ է, ուզում եմ հիշեցնել, որ երբ որ դուք էլ ընդդիմադիր եք, նախորդ իշխանությունները ձեզ էին մեղադրում պոպուլիստական հայտարարությունների ընդհանրապես պոպուլիզմի մեջ, հիմա փաստորեն են նոր իշխանությունները ընդդիմում։ Բայց ջան, դե մենք դրան չենք կանգնում, ասում եք եկեք մարդկանց փող բաժանենք, եկեք փող բաժանենք, իսկ հետո աշխատավարձները ոնց տանք, իսկ հետո բանակի ծախսերը ինչպես բա, եկեք ինչքան պաուստային ֆոնդում գումար կա, այդ պաուստային ֆոնդը կարող է պահում ենք, որ չգիտեմ, ուրիշ ինչ-որ նպատակի համար կամ չի կարելի, չէ, ասել, որ վերջացնեմ, չի կարելի, չէ, ասել, այո, մենք ասում ենք, որտեղ են իշխանությունը, անօրինական իշխանությունը, իրեն իշխանության բանի մեջ է, այդ կոռուպցիայի եւ պետական այն իշխանությունից է հարցնում, պատասխանեմ, հա, եթե չհարցներ, չի պատասխանի։ Անի ջան, ես հասկանում եմ, որ դուք ձեր լրատվամիջոցը կապ ունի նախկին իշխանության հետ, դրա համար դուք վրթովվում եք, որ ես խոսում եմ Միքայել Մինասյանին, սա առավել եւս վերաբերվում է։ Դե ձեր գործընկերը շեղեց, պատասխանեցի Միքայել Մինասյանի մասով, իդեպ իր հետ կապված է։ Այ իր փողերը կարելի է բաժանել։ Ես հարցնում եի ձեր իշխանության մասին, ձեր ասում եմ, այն իշխանությունը։ Դուք էլ ասում եք արագաչափերը պետք է անել, այն էլի ասում եմ։ Այ շատ լավ հարց եք տալ։ Ուրեմն արագաչափերի հետ կապված, բազմիցս թեև ասել է, բայց այդ հարցից օգտվեմ պատասխանեմ։ Բազմաթիվ արագաչափեր հանվել են, 1,250,000 դրամի տուգանք է ներվել, որը վերաբերվել է մոտավորապես 120,000 քաղաքացու, եւ արագաչափերը եւ տեսախցիկները, որոնք որ աշխատել են մի նպատակով քաղաքացուն թալանելու, այսօր այդ նպատակին չեն ծառայում։ Եւ օրինակ Սարի, վերջացնեմ, Սարի թաղում բնակիչները օրինակ են վերում։ Սարի թաղի բնակիչները խնդրում են, որ այնտեղ արագաչափ տեղադրվի, այն որ երկաթուղային գծեր են եղել, հիմա վերածվել է ճանապարհին, խնդրել են, որպեսզի այնտեղ արագաչափ տեղադրվի, որտեղ բնակարանները, տները բավականին մոտ են եւ երեխաները հաճախ անցնում են, եւ մեր վարորդները հաճախ բավականին իրենց ազատ են պահում եւ բավականին արագ են քշում, որը որ հղիը տարբեր հնարավոր երթևեկության հետ կապված խնդիրներ։ Հիմա ներողություն եմ խնդրում, հեսա կվերադառնամ։ Հիմա կարելի է ասել, որ արագաչափերը կամ տեսախցիկները անում են նույնը, ինչ որ արել են այն ժամանակ, երբ որ մենք իրանց դեմ բողոքել ենք եւ ասել ենք, որ պետք է անենք։ Այո, եթե արագաչափերը մնային նույն տրամաբանության մեջ, իրենց պետք էր հանել, բայց տրամաբանությունը փոխվել է։ Ինչ վերաբերում է պոպուլիզմին, վերաբերում է պոպուլիզմ։ Այո, մենք ասում եմ, որ դա պոպուլիզմ է, որովհետև դրա տակ չկա որևիցե լուրջ հիմնավորում։ Կրկնում եմ, կարող ենք բացել Հայաստանի Հանրապետության ամբողջ ֆոնդը եւ բաժանել քաղաքացիներին, որտեղից ենք վճարելու մեր աշխատավարձները, որտեղից ենք բժիշկներին վճարելու, որտեղից ենք զինվորականներին վճարելու եւ մեր մնացած ծախսերը տենալու։ Այսօր իրականացվում է այն ծրագրերը, որոնք որ թիրախային տարբեր խմբերին հասնում է, բնական է այդ ծրագրերի մեջ կարող են լինել բաստողումներ, կարող են լինել ինչ-որ բաներ, որոնք որ պետք է արվի եւ դեռ կարվի, բայց փաստը այն է, որ այսօր աշխարհում տիրում է ճգնաժամ, եւ այդ ճգնաժամը հետեւյալն է, որ պետք է յուրաքանչյուր երկի օր առ օր լուծումներ գտնի։ Ինչ ենք մենք արտակարգ դրությունը պահում, ինչ ենք արտակարգ դրության մասին ընդհանրապես մտցրել։ Մի պարզ հասարակ պատճառը, որպեսզի կարողանանք վարկենական որոշումներ կայացնել։ Մի հարցել ու ավարտեմ Էդվան Մարոյանի հետ պոպուլիզմի մասով, երբ դուք եւ Էդվան Մարոյանը միասին ելքխմբակցության անդամ էիք, այդ ժամանակ էլ Էդվան Մարոյանը պոպուլիստական հայտարարություն։ Եթե այդ ժամանակ Էդվան Մարոյանը պոպուլիստական հայտարարություն աներ, ես իրան կասեի ու հիմա էլ եմ ասում, երբ որ ինքը պոպուլիստական հայտարարություններ ասում։ Պարոն Սիմոնյան, Միքայել Մինասյանը ասում է, պետք է ապամիֆականացնել մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը եւ ապրիլյան պատերազմի ստերը։ Ինչ կա։ Միքայել Մինասյանը ոտից գլուխ միֆը թող զբաղվի իրան մեղսագրվող հանցագործություններով, մեկնաբանելով ու այդ, ասենք, այլ, չգիտեմ, իրականության մեջ գտնվող
romantic necarneri nerco arvo haitarutune vor nerugutunem khntrum bas chem kartum arten yerkar zamanaka chem el etakshkrum vernagirem tesnum zhptumem yev anstumem arach thogs baghvi ir yev ir barekamneri miliardneri yev en gumarneri vore vor havakvel e yev vore vor ink'e tsaxsel e tarbertem to dranov zbaghvi yes yev vstahestumem iren vor ink'e dra batsatrutune talu e yev iren chi oknelu ayn bana vor ink'e gtnum e art yerkrum Պասիմոնյան նաև այլ արտահայտություններ արել, գրառում էր արել ապրիլի 22-ին, որտեղ նշել էր, որ Նիկոլ Փաշինյանը չունի ամոթի զգացողություն, թաքնվել է պետական իշխանության ետևում, չի կարողանում հասկանալ մի պարզ ճշմարտություն, ինքն է 3 միլիոն մարդու ճակատագրի պատասխանատուն և երկիրը կառավարելու կարողություն չունի վարչապետը, ինչպես կարծական եք։ Ուրախ եմ իր համար։ Երևի Սերժ Սարգսյանը ուներ կառավարելու կարողություն և իր մեդիա manipulațiunile երեք եւ այսօր եւ այդ manipulatorները որոնք որ այսօր չգիտես թե ինչի դարձել են կոչվում են իրենք իրանց ընդդիմադիր գործիչներ ունեն այդ հնարավորությունը Միքայել Մինասյանը չի որոշելու Հայաստանի Հանրապետությունը ով պետք է ինչ անի Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշելու իսկ Միքայել Մինասյանը նման շանս չունի Տեսեք թե Սերժ Սարգսյանը թե շատ ու շատ նման նախկին հարստացած պետական պաշտոնյաներ զբաղված են մի բանով հասկանալով որ հետապնդում է լինելու քրեական իրենց հետ կապված փորձում են քաղաքական գործնեություն ծավալել եւ նույնիսկ այն մարդիկ որոնք որ Սերժ Սարգսյանի ժամանակ քաղաքական գործնեություն չէին ծավալում այն պարագայում երբ որ այդ հնարավորությունը հիմա սկսել են հայտարարություններով հանդես գալ կարծում են որ գնալ ԵԺԿ-ը ելույթ ունենալ հարցազրույցն էլ տալ Վահե Մակարյանին եւ մնացած լրագրողներին որ այն ժամանակ չէին անում կարծելով որ դա իրանց հնարավորություն կտա խուսափել պատասխանատվությունից ներկայացնելով որ դա իբր արվում է իրենց քաղաքական դիրքորոշումից ելնելով բայց ներողություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության ժողովրդին խափել չի լինի իրանք շատ լավ գիտեն թե Միքայել Մինասյանը ով Սերժ Սարգսյանը եւ մնացած այն մարտակերները ովքեր Սիմոնյան, դուք հասարակական դրամատուրգությունները հիմա շոշափում եք, հետևում եք մարդկանց տեսակետներին այս արտակարգության պայմաններում կառավարության աշխատանքի վերաբերյալ հիասթափվածների ձեր ցուցակում եք։ Ես Գիտեք ինչ, ես հիասթափվածների ցուցակի մասին չեմ ուզում խոսել։ Ես ուզում ասեմ, որ այո, մարդիկ իրավունք ունեն մեր վրա ճղայնանալ, իրենց որոշումը կկայացնել։ Մենք պարտավորություն ունենք։ Ես չեմ ապրելու եւ չեմ գործելու միայն նրա համար, որ հաճելի լինի։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ լուծումներ տանք այն իրավիճակներին, որը որ մեզ պատմությունը կանգնացրել է։ Հիմա կա կորոնավիրուսը, իմ համար ամենակարևորն է, որ մենք պատվով դուրս գանք այս իրավիճակից, որ մենք զոհեր չունենանք, զոհերի քանակը քիչ լինի եւ վարակվածների քանակը քիչ լինի եւ միևնույն ժամանակ երկրորդ կողմից շատ բարակ մի եզրույթ է անցնում, դա այն է, որ տնտեսությունը կարողանանք պահենք։ Այն է, ինչ անում է ամբողջ աշխարհը։ Իսկ արտահերձ զարգացումներ հնարավոր համարում եք։ Ինչ արտահերձ զարգացումներ։ Ինձ խորհրդարանի հետ կապված, որտեղ իմ քայլականից Հովի Կաղազարյանն էլ չէր բացառում, որ կարող են արտահերձ զարգացումներ լինել։ Գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետություն որևիցե բան չի կարելի բացառել, բայց քաղաքական առումով ես բացառում եմ, որ որևիցե բան լինի, որը որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այսպես ասած, տրամաբանությունից դուրս լինի։ Սեթրակ Արուստամյանի մեղադրանքի վերաբերյալ ինչ կասեք, խոշոր չափի կաշառք տալու մեջ են մեղադրվում եւ այստեղ արդյոք Գագիկ Ծառուկյանի նույնված վակտներ կան թե ոչ եւ Գագիկ Ծառուկյանը ինչպես Արադ Միրզոյանն ասել էր խաղում է այս կանոններով, այս իշխանության կանոններով։ Ախր այս իշխանության կանոններ չկա, կանոնը մեկն է, օրենքը պետք է գործի։ Անկախ նրանից դու Գագիկ Ծառուկյանն ես, Ալեն Սիմոնյանն ես, թե որևիցե մեկն ես։ Էդա միակ խաղը կանոնը։ Օրենքը գործում է բոլորի համար։ Տեղ-տեղ լինում են, որ ինչ-որ բաներ շեղվում են, բայց մենք դրա համար ենք, որ այդ շեղումները ուղենք։ Ինչ վերաբերում է մեղադրանքին, որևիցե բան չեմ ուզում ասել, կսպասենք, կտեսնենք ինչ կլինի, դեռ վաղ է դրա մասին խոսել։ Գագիկ Ծառուկյանին ուղված Գագիկ Ծառուկյանին առողջություն եմ մաղթում եւ լավ օր։ Պաշտոնյան վարչապետն ասաց առաջիկա 10 օրվա ընթացքում տնտեսական բոլոր սահմանափակումները պետք է համվեն։ Ինչ եք կարծում, սա արդյոք կոլապսի չի բերի ընդհանուր առմամբ քաղաքացիները պատրաստ են դրան։ Ես կարծում եմ քաղաքացիները շատ վանից էին ուզում, որ դա լինի եւ եթե լինի այնպես իրավիճակ, որ ձեր ասած կոլապսային կամ խնդիրներ առաջանա, մենք նույն տեղում նոր որոշում կկայացնենք, բայց հիմա փուլ առ փուլ բացելը 10 օրվա ընթացքում
կարծում եմ ճիշտ որոշում է եւ կրկին ներողություն եմ ուզում խնդրել արդեն օգտվելով մեր քաղաքացիներից այս անհանգստության համար, որը որ բարձա որ օբյեկտիվ պատճառներ ունի, այնուամենայնիվ իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի իրավիճակից պատվով դուրս գանք, մաքսիմալ քիչ զոհեր ունենանք եւ հնարավորինս տնտեսությանը վնաս չտա։ Շնորհակալություն։